Սահմանած բարձր նշաձողին հավատարիմ մնալով Գյումրու Նասիբյան կլինիկան մարզում ներդրել է բարիատրիկ վիրահատությունների ծառայությունը, այսպիսով նոր էջ բացելով մարզի առողջապահական համակարգում։ Ծառայության ներդրումը կարևոր քայլ է մորբիդ ճարպակալմամբ տառապող քաղաքացիներին տեղում բարձրակարգ պայմաններում բուժօգնություն տրամադրելու ուղղությամբ։ Մեր այսօրվա բուժառուն 104 կիլոգրամ քաշ ունի 1,60 հոյի պարագայում։ Եթե հաշվում ենք այդ կետ ցուցանիշը, նույն մարմնի ինդեքսը, ստացվում է 40,65-ի կարգի, 40,65-ի կարգի։ Այս վիրահատության արդյունքում բուժառուն շատ արագ է զգում հագեցվածություն, նվազում է սննդի ընդունման քանակը, հեռացվում է ստամոքսի այն հատվածը, որը արտադրում է սովի զգացում առաջացնող հորմոնը։ Այսպիսով նվազում է ոչ միայն սննդի քանակը, այլև սովի ինտենսիվությունը, ինչը զգալիորեն հեշտացնում է նոր կենսակերպին հարմարվելը։ Վիրահատության ընթացքում հեռացվում է ստամոքսի մոտավորապես 80-ից 85%-ը, թողնելով շուրջ 150 միլիլիտր ծավալ։ Պատկերացնենք մոտավորապես 1 լիտրի չափով, հա, ստամոքսի ծավալը, ապա 850 միլիլիտրը հեռացնելու պարագայում մենք թողնում ենք մարդուն ընդամենը 150 միլիլիտր չափի ծավալ ստամոքսային, ինչը սնվելու պարագայում պացիենտի շատ արագ նրան տալիս է հագեցման զգացողություն։ Հարթ ընթացքի դեպքում հիվանդանոցային բուժման շրջանը տևում է 2-ից 3 օր։ Այնուհետև պացիենտը դուրս է գրվում և գտնվում է ամբուլատոր հսկողության տակ շուրջ 7-ից 10 օր։ Կլինիկայում կիրառվող անզգայացման մեխանիզմը գործում է անհատական սկզբունքով։ Նարկոզի սարքը համալրված է մի համակարգով, որը հնարավորություն է տալիս ընտրել տվյալ ինդիվիդուումի հետ աշխատանքային առանձնահատկությունները, այսինքն նարկոզի համակարգը հասկացավ, որ պետք է աշխատի կնոջ հետ, այսինչ բոյ, այսինչ քաշ ունեցող, եւ ինքը սկսում է հատուկ արդեն իրեն հարմարեցված ռեժիմով աշխատել։ Վիրահատարանում գործող օդափոխման համակարգը եւս կարևոր բաղադրիչ է։ Այն հագեցած է բազմակի ֆիլտրացիայով եւ լամինար հոսքի սկզբունքով գործող համակարգով, ինչը նվազեցնում է օդում մասնիկների շրջանառությունը եւ պաշտպանում բուժառուին հնարավոր վարակներից։ Նասիբյան կլինիկայում վստահելի պատկերը ամբողջացնում են աշխարհահռչակ բրենդներից ընտրված վիրաբուժական գործիքները։ Շտորցը, Կովիդենը, սրանք առաջատար ֆիրմաներ են համարվում աշխարհում։ Ամբողջական ու փուլային մոտեցմամբ ապահովում է յուրաքանչյուր ծառայության անվտանգ ընթացքը եւ արդյունքը, ձևավորելով վստահելի եւ վերահսկելի բուժման միջավայր մարզի բնակիչների համար։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։